Անունով եւ Օրքու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Աստծո ողորմությամբ եւ շնորհքով այնպես ստացվեց, որ մենք մի շաբաթ այստեղ բացակայեցինք, գնացել ենք եւ մեր հերթական կոնֆերանսին, եւ այս հերթական այցելությունն է, որ մենք գնացել ենք այդտեղ մասնակցելու այդ դասընթացներին, ճամբարների հետ կապված, որ երեխաների եւ երիտասարդների հետ ամեն տարի մենք այստեղ կարողանում ենք ճամբարներ կազմակերպել, եւ այս տարվա այցելությունը իմ հոգեվոր կյանքի համար այդպես կարելի ասել մի հետաքրքիր կետ եղավ ամրանալու, որ մի փոքր էլ Աստծո դաշտի մեջ կարողանամ Տիրոջ ավելի մոտենամ, ինձ ավելի լավ ճանաչեմ Աստծո ողորմությամբ։ Այնպես ստացվեց, որ Տեր այնտեղ մի քանի բաներ ցույց տվեց իմ կյանքի մեջ, որ ես տակավին դեռ բաների մեջ շատ տկար եմ եւ պետք է կարողանամ Աստծո շնորհքով աճել եւ զորանալ։ Բայց այսօր այդ մասին չէ, որ ուզում եի խոսել։ Այնտեղ հետաքրքիր մի եղբոր հետ հանդիպեցինք, որ մի նոր տեսանկյուն էր ասում, բայց կարծես թե դա նոր չէ, նոր է այն առումով, որ մենք երբոր այդ խոսքերը լուրջ նայենք, մեր կյանքի մեջ էլ այդ բանը շատ կնորանա։ Եվ իրար ոչ ուներ, որ մենք ամեն անգամ սիրելիներ Աստծո խոսքին նոր տեսանկյունից նայենք, եւ նայենք ոչ թե դա մի հասարակ է, այլ նայենք այն բանի համար, որ մենք զմայլվենք Աստծո խոսքը ամեն անգամ կարդալուց, ամեն անգամ Աստծո խոսքի մեջ խորամուխ լինելու ժամանակ մենք տեսնենք Տիրոջ սքանչելի գործերը, Տիրոջ առաջնորդությունը եւ ամենակարևոր իրականքը մեզանից յուրաքանչյուրի համար։ Ինչպես գիտեք, այսօր հայ առաքելական եկեղեցու մեջ շատ կարևոր մի տոն է, որ կոչվում է աշխարհամատրան կամ կանաչ կիրակի լուսաուքի Շահի Սրբազանը շատ հետաքրքիր է ասում, այս խորհուրդը ասում է, սա մի կապ եղավ, որ Աստված կապեց աշխարհի մեջ եղող բոլոր իր զավակներին իրեն հետ, եւ հավատքի հարց էր, որ մենք բոլորս կապ չունի ազգությունը, կապ չունի լեզուն, ցեղը, մենք բոլորս կանգնում եւ ասում ենք հայր մեր, որ երկինս ես։ Եվ այս սքանչելի մեկությունը առաջի եկեղեցին, որ Քրիստոսը հաստատեց իր առաքյալների միջոցով, շատ սքանչելի մի խորհուրդ դարձավ, որ այսօր մենք ամենքս Քրիստոսի մեջ մեկ ենք, սիրելի քույրեր եւ ծնողներ։ Եվ Մաղաքի արքեպիսկոպոսն էլ մեր եկեղեցու հետաքրքիր է ասում, այս տոնը կապելով ժողովրդական այս տոնի հետ, կանաչ կիրակի կոչումը ստացել է որպես կանաչության, հարմոնության այսպիսի տոն, զարթոնքի մի տոն, սիրելիներ։ Այդտեղ, երբ որ մենք եկում էինք, մի կիրակի մենք այցելեցինք եկեղեցի, եւ այդ կիրակին շատ տարօրինակ մի կիրակի լիներ։ Կարծես թե բոլոր քրիստոնյաները ցնծում էին, ուրախանում էին, ինչի, որտեղ Տերունի օր էր։ Ճիշտ այնպես մի օր, սիրելիներ։ Բայց այսօր, որ նայենք, միգուցե մեզանից շատերը եղանակի համար կարողա տրտմածը լինեն, ասեն, «Վա, ինչի ամբերը սենց, ինչի է եղանակը մռայլ», բայց ամենակարևորը մենք հիշենք, որ ուրախությունը պետք է մեզանից յուրաքանչյուրի սրտի մեջ լինի, սիրելիներ։ Եվ այդտեղ մի տարօրինակ բան էր կատարվում, որ այդ կիրակի օր ամբողջ կենտրոնական փողոցները փակում են եւ մարդիկ ցնցությամբ ման էին գալիս, ոսնում էին, չգիտեմ, տարբեր իրավիճակների մեջ էին լինում։ Եվ ես էլ տեսա, որ ինչքան կարևոր է, որ մենք մեր ավակ եղբայրներից մեկն էլ հաճախակի մեզ այս բանը հիշեցնում է, ասում է, «Հիսուսը մեռելներից հարությունը առավ, մենք փոխանակ ուրախանանք, էլի տրտմած ենք, էլի չգիտես թե ինչի դժգոհ ենք, էլի ինչ անի այդ Աստված, երբ որ ամեն բան արել է մեր համար»։ Մնում է, որ մենք այդ արած փրկությունը ընդունենք, հավատքով մոտենանք եւ կարողանանք անկեղծ սրտով ուրախ լինել։ Ես այսօր մի նամակ եմ կարդալու, որ մեզ բոլորիս հայտնի մի եղբայր է գրել, որի անունը Պետրոս առաքյալ էր, Պետրոս էր։ Եվ այսօր պետք է ընթերցենք մեր եկեղեցու նյութից մեկը, սքանչելի միտը, որ գտնվում է առաջի թուղթ Պետրոսի, երկրորդ գլուխ առաջի համարից։ Հանուն Հոր եւ Օրդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Ուրեմն մեկնի ձգելով ամեն չարություն ու ամեն խաբեություն ու կեղծավորություն եւ նախանց ու ամեն չարախոսություն, նորածին մանուկների պես բնական ու անխարդախ կաթին փապագեցեք, որպեսզի նրանով մեծանաք մինչև փրկություն, քանզի Տիրոջը քաղցր ըլալու համը առաք, մոտեցեք անոր, այն կենթանի վեմին,
որթեպետ մարդկանցից անարգված է, բայց Աստծուց ընդունված ու պատվական է։ Դուք եք կենթանի քարերի պես շինվեք հոգևոր տաճարը, սուրբ քահանայություն, Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծո հաճելի հոգևոր պատարագներ մատուցանելու, որովհետև գրքին մեջ էլ կա. Ահա Սիոնի մեջ ընտիր պատվական անկյունի վեմը կդնեմ, ով որ նրան հավատա, բնավ պիտի չամաչի։ Ուստի ձեզի հավատացյալներին պատվական է նա, բայց անհավատներին այն քարը, որ շինողները անարգեցին, նա անկյունի գլուխը եղավ։ Եվ գլորման վեմ ու գայթակության քար նրանց, որ խոսքին չհնազանդվելով կգայթակղվեն, որուն սահմանված ալեին։ Բայց դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսզի հրճակեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարեն իր սքանչելի լույսը կանչեց, որ ամեն, որ ատեն մը ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, որ առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն գտաք, ամեն։ Շատ հետաքրքիր է ասում Պետրոս առաքյալը սիրելիներ, եւ այս ուղեցը Պետրոսը գրել է Հռոմից քրիստոնյաներին, եւ մենք շատ անգամ ավետարանը կարդալով մենք այս խոսքերը ուղում ենք մեր հարևանին, մեր կողքինին, կամ այն մարդուն, միգուցե ում չենք ճանաչում, եւ մտածում ենք, որ այս խոսքը առաջին այդ մարդուն է վերաբերվում։ Բայց մենք մոռանում ենք, որ Սուրբ Գիրքը, Աստծո խոսքը, Աստծո սրտի խոսքն է ուղված մեզանից յուրաքանչյուրին, սիրելիներ։ Եվ այդ խոսքը ընթերցելուց մենք ամեն մեկս մեզ պետք է ուղենք, թե ինչ է ասում մեր եղբայրը։ Պետրոս առաքյալը այդ արքիր է ասում. ուրեմն, մեկտի ձգեք ամեն չարություն, ամեն խաբեություն, կեղծավորություն, նախանձ ու ամեն չարախոսություն։ Այդ արքիր է, որ որպես քրիստոնյաներ, հասուն մարդիկ, մենք շատ անգամ մեղքեր կա, որ այդ հստակ այդ մեղքերը կարծես թե չեն գործում, շնություն կամ չգիտեմ հայոյանք եւ այլն եւ այլը, եւ մեզանից շատերը միգուցե այս բաները չեն կանում, բայց մեր հոգեվոր կյանքի մեջ մեղքեր կա, որ շարունակաբար մենք այս բաների մեջ պարտության ենք գնում, մենք կարծես թե ընկնում ենք եւ զորություն ուժ չունենք այդ վիճակից դուրս գալու։ Եվ այստեղ Պետրոս առաքյալը այս հետաքրքիր մեղքերը մեր աչքի առջև է դնում, որ իմ մեջից սկսած երևի թե ձեր մեջ էլ կա, սիրելիներ, մենք այս բաներին շատ հաճախակի տանուլ ենք տալիս Աստծո խոսքը ապրելու մեջ։ Առաքյալը ասում է՝ մի կողմ թողեք։ Ինքը չի ասում ինչ որ մեկին անվանական, այս խոսքը ուղված է մեզ բոլորիս, ինձ ուղված, ասում է՝ Լևոն, դու պետք է կարողանաս մի կողմ թողնես չարությունը, որ նայեք մեր կյանքում, թե ասեն քրիստոնյան ամենախելոք մարդն աշխարհում, ինչ չարություն կա, որ այդ մարդն էլ թողի։ Բայց այդ արքիր բան է ասում Հակոբոս առաքյալը իր 4-րդ գլուխ 11-րդ տան մեջ, այդ արքիր է ասում. «Մեկս մեկ մի բան ասեք, ան որ իր եղբայրը կբանվասե կամ իր եղբայրը կդատե, օրենքը կբանվասե եւ օրենքը կդատե. Եթե օրենքը դատես, արդուն օրենքը կատարող չես, ապա դատավոր. Միայն մեկ օրենսդիր ու դատավոր կա, որ կարող է փրկել եւ կորսեցնել. Դուն ով ես, որ ուրիշը կդատես»։ Ամեն տեսակ չարություն, սիրելիներ, երբեմն մենք տեսնում ենք, որ չարությունը մտածում ենք կոնկրետ հենց սա է, բայց այդպես չի լինում։ Եկեղեցում, երբ որ մենք խոստովանում ենք, ինչ ենք ասում, ասում ենք հպարտությամբ եւ մասամբ նորին, չէ՞։ Այս հպարտությունը տարբեր տեսակի մասեր ունի, շատ հակնված է լինում մեր կյանքի մեջ։ Եվ ճիշտ այս ձևով առաքյալը, որ կոչ է անում, որ մենք էլ այս չարությունը մեր մեջից վերցնենք, շատ կարևոր է, որ մենք անդրադարձ անենք։ Այս չարությունը կարա լինի մի վայրկյան, չարությունը կարա լինի մեկ օր, մեկ ժամ, մեկ տարի, մեկ ամիս, եւ ամեն մեկս պետք է ուշադրի լինենք մեր կյանքում, թե ինչ է ասում առաքյալը։ Չարություն, ամեն տեսակ խաբերություն, կեղծավորություն, նախանձ ու ամեն չարախոսություն։ Երբ որ ես կարդում եմ այս խոսքերը, ես տեսա, որ տարիներ առաջ Պետրոս առաքյալ այս ինչը գրել է եկեղեցում, կարծես թե այս խոսքերը արդիական են, ճիշտ այսօրվա համար լինեն։ Սա չի ուղում աշխարհիկ մարդկանց, սիրելիներ, ուղում է եկեղեցու անդամներին։
ինչ չարության մասին է խոսքը, ինչ նախանձի, ինչ բամբասանքի, ինչ կեղծավորության։ Ինչքան է լինում սիրելիներ, որ մենք տրտվում ենք, երբ որ մեր եղբայրը կամ քույրը ինչ-որ մի հաջողության է հասնում, մենք սկսում ենք նախանձել։ Բայց երբ որ տեսնում ենք այդ մարդը ընկած վիճակի մեջ, չենք ուզում գնանք օգնել, ասում ենք մեր պետքը չի։ Բայց երբ որ Աստված իրան բարձրացնում է կամ ինչ-որ շնորհ կա տալիս կամ ինչ-որ կեր այդ մարդը ոտքի է կանգնում, մեր մեջ չգիտես ինչի առաջանում է նախանձը։ Վերջերս մեր երիտասարդ քույրերից մեկին ամբողջ այդ իրանց դասանով, ամբողջ չգիտեմ տնորենով և այլն, այս խեղճ երեխուն ասում են, որ շատ վատ է, որ դու գնում ես աղոթքի, գնում ես եղբարակցություն, չգիտեմ և այլն, որովհետև դա աղանդավորական տեղ է։ Եվ այս քույրն էլ ինքը հավատքի մեջ նոր լինելով շատ հետաքրքիր պայքարի մեջ է մտածել։ Եվ երբ որ իրեն հետ խոսում էինք, մենք ասացինք, որ ամեն բան սատանան կարանի, որպեսի նորադարձ քրիստոնյան հավատքի կյանքի մեջ ընկնի։ Երբ որ մարդիկ այսօր տեսնում են աշխարհի մեջ մեր սուրբ կյանքը, տեսնում են մեր հավատքը առաստված, տեսնում են մեր մոտեցումը Աստծո խոսքին, մարդկանց մեջ կարծես թե բորբոքի ալիք է բարձանում։ Ինչու? Որպեսզի իրենք չմոտենան Աստծուն, լույսը չսիրելով խավարը ավելի շատ են սիրում և սկսում են հակառակվել մեզ։ Եվ ակամայից իրենց մեջ առաջանում է այս տեսակ նախանձները։ Ամեն տեսակ կեղծավորություն, ասում է առաքյալը։ Ինչ կեղծավորության մասին է խոսքը, սիրելիներ։ Երբեմն մենք հանդիպում ենք իրար և կարողանում ենք իրար շատ ջան ջիգյար ասենք, բայց երբ որ հարցը գալիս է գործնական իրար օգնելու, հարցը գալիս է այն բանին, երբ որ ես պետքա մեկին նեցու կանգնեմ, տեսնում եմ, որ ես թողնում և հեշտությամբ հեռանում եմ, տեսնում եմ, որ իմ կյանքում կան այս կեղծավորության երանգները, սիրելիներ, մենք շատ հեշտ այսօր քրիստոնեություն ենք խաղում, կարծես թե, որտեղ որ գնացել էինք, մի քանի եղբայրներով էինք գնացել, և առիթ եղավ մեր եղբայրներից մեկն էր խոսք ուղելու այդ ընդհանուր նստած քույր եղբայրներին, և հարց բարձրացրեց, որ այսօր քրիստոնեական եկեղեցիների մեջ շատ աներ թափանցել ես կեղծավորությունը, սիրելիներ։ Ճիշտ Հիսուսի են խոսքը, որ ասում է, շատ գայլեր ոչխարների դիմակով պետք է գան։ Եվ այսօր էլ տեսնում ենք շատ եկեղեցիներ կան, որ իրենց մեջ այս տեսակ մարդիկ են հայտնվել, որոնք փորձում են կեղծավորությամբ քույր եղբայրների հետ վարվել։ Եվ շատ վատ բան ասա, որ առաքյալը մեր աչքի առջև է դնում, սիրելիներ, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքի մեջ այս բաները բացահայտելով դուրս գանք այս իրավիճակից։ Առաքյալը այս մեղքերը թվարկելուց հետո հետարքիր բան է ասում, նորածին մանուկների պես, ասում է, բնական և անխարդախ կաթին փափագեցեք։ հետարքիր է, ոնց են այս նորածին մանուկները։ Երեխան երբ որ ծնվում է, ինքը ուզում է իր մամայի կաթը ուտի։ Եվ այդ ընթացքում այնքան զգացմունքային են, այնքան նուրբ են այս երեխաները, որ շատ անգամ չեն կարողանում իր ծնողների կաթը ուտել և փոխարինող կաթ ենք տալիս մենք երեխաներին։ Բայց շատ հետաքրքիր Աստծո խոսքը ասում, որ մենք էլ այդ երեխաների նման, ոնց որ այդ նորածինն է կախված մոր կաթից, որ իր կյանքի ամենակարևոր սնունդն է, մենք էլ պետք է այդ կաթը, որ Աստծո խոսքն է, սիրելիներ, մենք էլ պետք է այդ տեսակ կախվածություն ունենանք։ Երեխան, որ կաթ է ուզում, լացում է, չէ, մաման իմանում է, կամ սոված է, կամ ինչ-որ տեղն է ցավում, կամ էլ ինչ-որ բան է ուզում այս երեխան։ Ճիշտ մեր համար, մենք պետք է ջանք անենք, որպեսզի կարողանանք Աստծուն մոտենալ և փափագենք։ Այս փափագելու հետ կապված այնտեղ եղբայրներից մեկը մի հետաքրքիր դեպք պատմեց, որ կուզեի ձեզ էլ պատմեի, որպեսզի դուք էլ օրհնություն վայելեք։ Ինքը էս մի առիթով գնացել էր Երուսաղեմ, և Երուսաղեմում, երբ որ զբոսնել էր քաղաքում, տեսել էր տներ կար, և այդ տան պատուհաններից ինչ-որ դրոշակներ են, մարդիկ դրոշակներ են դրել իրենց տան պատուհաններին։ Եվ այս մարդը իր հրեա ընկերոջը հարցնում, ասում է, ի՞նչ դրոշակներ են կախել այս մարդիկ փողոցներում։ Ասում է, գիտես, այդ դրոշակի վրա գրված է, որ այս տունը ուրախ է ընդունել Մեսիային։ Եվ երբ որ մի առիթով ինքը հանդիպում է մի հրյային և սկսում են Աստծո խոսքի հետ կապված զրույցներ վարել, ասում է, չիմացանք, թե ոնց գիշերը դարձավ ցերեկ, և մենք անընդհատ խոսում ենք Աստծո խոսքի շուրջ, և վերջում ասում է, առաջարկեցի, որ աղոթք անենք։
Եվ ասում է այդ աղոթքի ժամանակ ինքը հետաքրքիր մի բան ասաց։ Ինքը աղոթեց, որ խնդրեց, որ Մեսիան շուտ գա։ Եվ այնքան շուտ, որ ասաց, ես ուզում եմ, որ հենց հիմա գաս։ Եվ ասում է այդ աղոթքից հետո ինքը մոտեցավ պատուհանին, բացեց պատուհանը եւ խորը շունչ քաշեց եւ արտաշնչեց եւ ասում է ես շատ ամաչեցի, երբ որ հասկացա, որ ինչ մեծ փափագով են այս մարդիկ սպասում Մեսիային։ Բայց մենք գիտենք, որ այդ Մեսիան եկել է սիրելին էր։ Եվ շատ կարևոր էր այս հարցը ինչից բարձացրեց, երբ այնից մեկը հարցրեց, որ երբ է լինելու Հիսուս Քրիստոսի գալուստը, եւ ինքը ասեց, ոչ մեկ չգիտի, եւ պատմեց այս դեպքը փափագելու հետ կապված, որ ասեց, արդյոք մենք փափագում ենք, որ մեր Տերը գա։ Մենք ուզում ենք սրտանց, որ Հիսուսը երկրորդ անգամ գա, սիրելիներ։ Բայց շատերը կան մեր մեջ, որ վախենում ենք, ասում ենք, հլը կիսատ գործեր կա, հլը կիսատ բաներ կա։ Եվ երբ որ ես առաջի անգամ այս պատմությունը լսեցի, ես էլ ազդվեցի, եւ ուզում եմ ձեր առջև խոստովանեմ, որ սիրելիներ, իմ կյանքում է շատ դեպքեր եղել, որ ես կարծես թե կարչել եմ այս աշխարհին, չեմ ուզեցել, որ Հիսուսը հենց այսօր գա։ Բայց երբ որ հայտության գիրքը կարդում ենք, ասում ենք, արի Տեր Հիսուս, մենք իրոք եկեք փափագենք, թե մեր Տիրոջ գալստյանը, եւ մինչեւ Տիրոջ գալուստը ինչպես էս անխարդախ մանուկներն են կաթին փափագում, մենք էլ կարողանանք փափագել Աստծո խոսքին, սիրելիներ։ Եվ Եսայի մարգարեն ասում է, եկեք ճաշակեք, տեսեք, Սաղմոսի մեջ ասում է, ինչքան խաղծր է մեր Տերը։ Իրոք ինչքան խաղծր է մեր Տերը, մանավանդ այն մարդկանց համար, ովքեր ասում է, Տիրոջ համը առել է։ Մենք ինչի առաջվա նման շատերը չենք կարողանում էլի Տիրոջ համը առնենք, սիրելիներ, որովհետև մեր կյանքի մեջ դեռես մեղքերն են թաքավորում։ Երբ որ մենք այս մեղքերից ձեռք ազատվենք, Տիրոջ քաղցրությունը մենք նորից պիտի վայելենք, սիրելիներ։ Բայց շատերը չգիտես ինչու չեն վայելում, որովհետև հեռացել են Աստծոց, որովհետև Աստծո խոսքը իրենց համար դադարել է անխարդախ կաթ լինելուց։ Այդ կաթի հետ ուրիշ բաներ են խառնել այդ մարդկանց հրամցրել, այդ երեխաներին ուրիշ բաներ են կերակրել, բայց Աստված ուզում է, որ մենք միշտ ապագենք իր անխարդախ կաթին, սիրելիներ։ Եվ ասում է, մոտեցեք նրան այն կենդանի բեմին, որ թեպետ մարդոցմե անարգված է, բայց Աստուծ ընտրված և պատվական։ Դուք որ կենդանի քարերու պես շինվեք հոգևոր տաճարմը, Սուրբ քահանայությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծո հաճելի հոգևոր պատարակ մատուցանելու։ Տեսնում ենք, որ առաքյալը կոչ է անում, որպեսզի մենք մոտենանք Հիսուս Քրիստոս բեմին, սիրելիներ։ Չգիտեմ ձեզանից ովքեր են եղել նորավանքում, նորավանքես եկեղեցին ճարտարապետ Մոմիկի կառուցած, մոտ 13-14-րդ դարի եկեղեցիներ են։ Եվ այդտեղ, երբ որ նայում ենք առաստաղին, շատ մի հետարքիր կառույց ենք տեսնում։ Ամբողջ առաստաղը կարծես թե այնպես է հավաքված, վերջում այդ մեկ քարը պահում է ամբողջ առաստաղը, սիրելիներ։ Այդ կամարը, որ կա եկեղեցիներում, որ տեսնում ենք, այդ կամարը, որ կա, վերևի քարը, այդ գլուխը, անկյունաքարը, ճիշտ պահում այդ ամբողջ քարերի շարանը, որպեսզի այդ կամարը չփլվի, սիրելիներ։ Ճիշտ այսպես առաքյալը ասում է, այդ անկյունաքարը եղավ Հիսուս Քրիստոսը։ Եվ մենք այսօր այստեղ նստածները, սիրելիներ, այդ կենդանի քարերն ենք, որ Քրիստոսով մենք կարողանում ենք մնալ մեր տեղում, սիրելիներ։ Այսօրվա եկեղեցու խորհուրդը հենց սա է, որ մենք Քրիստոսով մեկ լինենք, որպես իր կենդանի քարեր եկեղեցու, սիրելիներ, կարողանանք մեր տեղը կանգնել Քրիստոս բեմի վրա։ Եվ առաքյալը շարունակելով ասում է, որ ինչպես գիրքն է ասում, Ահասիոնի մեջ ընտիր պատվական անկյունի բեմը դրեցի, որ ով որ նրան հավատա, բնավ պիտի չամաչի։ Այսօր շատ ենք հանդիպում քրիստոնյաների, որ ամաչում են, եւ շատ հարցնում ենք, ասում ենք, քուր ջան, եղբայր ջան, երբ որ դու Աստծուն ես հավատում, ինչի՞ց ես ամաչում։ Ասում ենք, միշտ ամաչեք վատ բաներ անելուց, բայց երբ որ մենք պետքա կանգնենք ավետարանի համար ապրենք, Աստծո խոսքը վկայենք, մարդկանց բարի կանենք, մենք չամաչենք ես բաները անելուց։ Այսօր տեսեք, ինչից պետքա, որ մենք ամաչենք, կարծես թե չենք ամաչում, բայց ինչի՞ց պետք չի, որ չամաչենք, մենք ամաչում ենք։ Վերջի այս ժամանակի դեպքերից է կարծես, որ շատ քրիստոնյաների մեջ դադարել են հոգևոր արժեքներ իմաստ ունենալ։
Մարդիկ ավելի նյութապաշտ են դառնում, մարդիկ կարծես թե ավելի հետաքրքրվում են աշխարհի քաջույքներով, քան թե հոգևոր արժեքներով եւ հոգևոր ժառանգությամբ, սիրելիներ։ Դրա համար եկեք մենք չնվամենք այս մարդկանց, այլ կարողանանք մենք էլ հապագենք, մենք էլ կարողանանք իրոք այդ անկյունակարը չանարգենք, որպեսի գլորման վեմ չլինի մեր համար Հիսուս Քրիստոսը։ Շարունակելով ասում է, ուստի ձեզ հավատացյալների պատվական է, բայց անհավատներին այն քարը, որ շինողները անարգեցին, անիկա անկյունի գլուխը եղավ։ Այսօր շատերին թվում է, թե որ քրիստոնյաների կարող են ծաղրել, երբեմն մենք խոսում ենք ուրիշպայների հետ, ասում են, ինչ ճիշտ չեն հասկանում, ին վրա ծիծաղում են, ինձ կարծես թե ծաղրում են, մենք միշտ մխիթարում ենք մեր քրոջը եղբորը, ինչով, գիտեք, Աստծո խոսքով։ Հիսուսը ասում է, ինձ էլ արեցին, ձեզ էլ են արելու։ Եթե մեկը ձեզ խոստանում է, որ դու քրիստոնյա դառնաք եւ ձեր կյանքում շատ հեշտ պետք է լինի ամեն ինչ, այդպես չի սիրելիներ։ Մեր կյանքում շատ դժվարություններ են լինելու, բայց մենք միշտ հիշենք, որ Հիսուս Քրիստոսը մենք իր վեմի վրա ենք հաստատված, սիրելիներ։ Այդ վեմը անշարժը, Սատանան ուզեց շարժի եւ չկարողացավ, սիրելիներ։ Եվ մեր Տերը հաղթող եղավ այս բարի ու չարի պատերազմի մեջ։ Եվ այդ հաղթական վեմի վրա այսօր ինձ եւ քեզ է կանգնացրել։ Եվ շարունակելով առաքյալը այդ արքիր է ասում, բայց դուք ընտիր ցեղ եք։ Մի ընկեր ունեի, շատ այդպես կենդանիներ ա սիրում, հատկապես շներ, եւ իր այդ որ խոսում է, ասում է, այս շունը գիտես ինչ հատուկ շուն ա, սրա ցեղը այնպես ցեղ ա, որ աշխարհում ոչ մեկ չունի ես այս շնից, մենակ ես ունեմ, որովհետեւ ժառանգական այս ցեղի հետ ա եղել այս շունը։ Եվ ես տեսա մարդը ինչ զարմանալի բան ա, ինքը ուրախանում ա իր շան ցեղի այս տարածվելով, ինչքան մաքուր ցեղի շուն ա ինքը ձեռք բերել։ Բայց ես մտածեցի, ինչքան կարևոր է իմ համար, որ Աստված այսօր մեզ ընտրել է որպես իրան սեփական ժողովուրդ։ Ասում է, դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսզի հրճակեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից իսկ քանչերի լույսին կանչեց։ Մենք երբեմն, սիրելիներ, մտածում ենք, ինչ բան է այդ խավարը, որ Հիսուսը մեզ կանչել է։ Եվ ես չեմ ուզենա, որ մենք հիշենք մեր մեղավոր կյանքը, բայց երբեմն այնպես է ստացվում, որ Աստված թույլ է տալիս, որ մենք անհրադարձ անանք, տեսնենք, թե ինչ մեղքից, ինչ խավարից է Աստված մեզ կտրել եւ բերել իր լույսի թագավորություն, սիրելիներ։ Եվ այս բանը մեր համար պարտավորեցնող է, սիրելիներ, որպեսզի մենք կարողանանք նվիրվենք Աստծուն եւ կարողանանք հրճակենք իր ավետարանը մեր կյանքով, մեր խոսքով եւ մեր սրբությամբ, սիրելիներ։ Որ ատեն մը ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդ եք, որ առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն գտաք։ Մենք Աստծո կողմից ողորմություն ենք գտել, սիրելիներ, եւ այս ողորմությունը մեծ շնորհ կա մեր համար, եւ մենք պետքա դողանք այս բանի համար։ Ահով ու դողով պետք է պահենք այս փրկությունը, սիրելիներ։ Շատեր այսօր մատների արանքով են նայում հոգևոր կյանքին եւ մտածում են, ինչ կա որ մեղքը գործեմ, հետո շուտ կգնամ մեղակ կգամ, մեկը Աստված ինձ կմաքրի, կսրբի։ Ոչ, սիրելիներ, Աստված այս ձևով ծաղր չի լինում։ Մենք չենք կարա ինչ ուզենք անենք, ինչպես ուզենք ապրենք, Աստծո ավետարանը մեր կյանքի մեջ չընդունենք եւ ասենք, թե Աստված մեզ կընդունի, Աստված մեզ կների։ Մենք շատ կսխալվենք, սիրելիներ։ Այսօր Պետրոս առաքյալի խոսքի ամեմատ, ինչքան մարդիկ կան, որ մեր աչքին միգուցե դրան բարձր են, չէ՞, բայց Աստված ասում է շատ հետաքրքիր բան, ասում է, դրանց չեմ էլ ճանաչում։ Ինչքան տարբեր է Աստծո տեսանկյունը մարդու տեսանկյունից, սիրելիներ։ Մենք ինչ որ բան ենք արժևորում, բայց այդ բանը Աստծո աչքին փուչ բան է, սիրելիներ։ Այն բանը, ինչ որ Աստված արժևորում, մարդը մերժում է, որ Հիսուս Քրիստոսն է։ Աստված իր մինուճար որդուն ուղարկեց, որ աշխարհը ընդունի, փրկվի, բայց աշխարհը գնաց իր հաճույքների, մեղքերի հետև եւ անարգեց այն քարը, որ Հիսուս Քրիստոսն էր։ Չլինենք այդ անարգողներից, սիրելիներ։ Աստծո ուղարկած վեմը, Հիսուս Քրիստոսը մեր սրտերի մեջ ամուր պահենք, սուր պահենք, սիրելիներ, եւ կարողանանք իր փառքի համար ապրել եւ ամեն ժամանակ հապագենք Աստծո խոսքին, հապագենք անխարդախ կաթի պես, սիրելիներ։
տեղը թողի Փարքի անվան համար մեզ իր շնորհքի մեջ, իր եկեղեցու մեջ հավատարիմ մնալու, աճեցնելու շնորհք եւ ողորմություն անի, ամեն։